պարոն քաղաքապետ, լիազորագրի հետ կապված հարցի հետ հարցին վերաբերվող ես նաև առաջարկ ունեմ մեր խմբակցություններին, այն ավագանու անդամներին, ովքեր քվեարկել են այն, ինչ վիճարկվում է դատարանում, դրա հետ կապված դիմել արդարադատության նախարարին, որպեսզի արդարադատության նախարարը որպես միջնորդ դիմի Բարձրագույն դատական խորհուրդ եւ նայել այս հարցերը, որովհետեւ մեր ներկայացուցիչը քաղաքապետարանի 25, 30 կամ չգիտեմ քանի հարցով դատարաններ ներկայացել է, բայց չգիտես ինչու մեկ-երկու դատավոր խնդիր են առաջացրել եւ ինչ որ լիազորագիր են ավագանու ուզում։ Մի հատ հասկանանք, 25-ն է քխ դատավոր, թե այդ երկուսը օրենքի հետ, հա, չհամապատասխանեց, որն է չհամապատասխանում օրենքին։ Շնորհակալություն։ Շատ լավ, տիկին Խաչատրյան, կընդունենք ի գիտություն ձեր բարձրաձայնած հարցը։ Հարգելի գործընկերներ, ավագանու հարգելի անդամներ, ունենք երեք առաջարկություն։ Պարոն Սուքիասյանը առաջարկում է 22-րդ հարցը Երևան քաղաքի ավագանու շահերը ներկայացնելու համար լիազորությունները վերապահելու մասին հարցը դարձնել զեկուցվող, ովքեր են կողմ այս հարցը զեկուցվող դարձնելուն։ Շնորհակալություն։ Առաջարկը չի ընդունվել, պարոն Ավագյանի առաջարկը 25-րդ հարցը հանել օրակարգից։